Խեսպոտչի մերոբիստույս ռեգիստրիրը բուլմասը ամիվ է կանդիտատմաս սակութարի պոզիցիը դա ապիկսիրան։ Քարդուլի ոտցնեպա դեմոկրատի ուլի սակարդուլուս կանդիտատի բեկավաջ առածը միատե սարջևնովուպանսե Շեղուծլի է իզունոս ամկալակիս գանույթարևազ է, իզունոս տիտովոլ պոտելզ է, գունց ռոմսած շեղուծլի ասոտին դաշրոմիտ միաղծիոս խոլասատուս կատուսախև շետի գեպս, դարձունեղուլի Կայերթիանի բուլի օպոսիցիի սադա էրթիանի նացիոնալորի մոծրովիս կանդիտատմա գիգի ուգուլավամ սակութարի արջևանի մետխութ մետ է սարջևնո ուբանզե դա ապիքսիրա։ Վիսաց համքոյ անաշի ուսինդի սոբա մոպեզրտադա� Վիսաց համքեք անաշի ուսին դիսոբա մոբեզդադակ ելշի ամովույդը, Վիսաց համքեք անաշի շլեգի ոլիգարկիս մարդոլովա ելշի ամովույդը, իս մովա ռեպերենդումզը տա խմաս միցեմս կարտուլի ոցնովիս ռեջիմիս ծինահակտակ բունեպակ արնախովս, ռոմ ծլիլեբ էպիս դրոմովիդը արդայիզարոտա մոտիտ։ Հաչ է եխեպա, հաչ է եխեպա դարվոյուս։ Մե այմ թավպուչ է չակացմին դավ մի ու մարդով թավջդոմարերոքույա մարդոլի պարտիս։ Ման մի իղոք անունի անոնց արգով են։ Եխլա մեոր է, ման մի իղոք անոնի, ռոմլիս մի խենդույթաց, մոգալաք է էպիս, թավիս ուպալի նեպիս կոնտրոլի արշ է իձլեպա։ Եխլա մեոսով շեք իտխաս, Սայիդանակ, կարտուլի ամողեպուլի ծեսքոստան, այմ ծեսքոստան թիտորո դա ամտքի ծես ունցիրը սոբիս խմիտը թան թավսրոյիցոնևս ռեկլամեպշի պուսրո խարջավս։ Ամիտով թուք անոնց մի իղեպ, իսկ անոնի ունդա դայիցվան, թուք պոտի բատումիս մարշուտք է վիրո դաղակենութ, մային ծարապերի արգիշվելիտ, թկենի դրոց ասուլիակ, պոտշի, դաց ասուլիամ թլ սակարտոլոշի։ Պարտի է սակարտոլոստույս մերոբիս կանդիտատմա գիյորգի ապսարձեմ թավիսի պոզիցիա Սրուլիած Սակարդվոլոս շույդոբիան արջևնևս ուսուրվեպ գալած խադա գիյորգի ապսարիձեմ։ Դղես արիս արջևնևից արսուսադա մոմավոլ շորիս, մե արջևանի կավակ էթե մոմավոլի սասարգելոտ։ Մինդա մովուծոտո շույդոբաս ուսուրվեպ դա շույդոբի են արջևնեպս։ Շեգախսենեպ տրոնպոտիս մերոբիստույս ծամի կանդիտատի պրծոլոպս էսենիա գիգի ուգուլավա ուպոսիցիս շետախմեպուլի կանդիտատի գիյորգի ապսարիձ է, պարտիա Սակարդվոլոստույ